Gabor Petes. S-a dărit ce ori. Aie te mi gânda che lume n-ai. Minci duc să barcea numec. Երեք հոգի պարկերով էստեղ են գալիս։ Պարկերով? Այո, այն էլ շատ մեծ։ Իրենց մեջքին են գցել։ Երևի զբոսաշրջիկներ են, մեջքինն էլ լուսապարկեր են։ Ուրեմն մենք գնանք, ոչ ոք մեզ չպետք է տեսնի։ Չարեցիր։ Ինչու միանգամից զերը։ Զերը հոգնեց, նստեց հանգստանալու, իսկ քարերն արդեն 500 տարի է չեն նորոգվել։ Շտապ պետք է հանել քարը։ Բայց կարող ենք չհասցնել այդ զբոսաշրջիկները։ Զբոսաշրջիկները շատ մոտ են։ Մի միտք ունեմ, մենք նրանց կուշացնենք։ Թրակ կոգնությունն է պետք, իմ հետևից։ Գնդակն էլ վերցնեմ։ Չէ, այս անգամ քո մյուս տաղանդն է պետք։ Իսկ մենք մինչ այդ կզբաղվենք բազայի վերանորոգմամբ։ Տուրբոզավրեր, առաջ։ Ենք հանգստանալու։ Քիչ մնաց, այստեղ մի լավ բացատ կա, այնտեղ էլ կգիշերենք։ Իսկ այս անտառում գիշատիչներ կան, արջեր, գայլեր։ Չէ, այստեղ շատ անվտանգ է։ Թրակ, հենց մոտենան, ինչքան ուժ ունես, մռնչա։ Միայն թե շատ բարձր։ Վաղուց չեմ մռնչացել, բայց կփորձեմ։ Արջերը, գայլերը։ Թրա, դու հանճար ես, ինչ էլ անես, քեզ մոտ լավ է ստացվում։ Հիմա բազան նորոգելու ժամանակ ունենք։ Սա ինչ էր, որ այեթե ձայնս բացված լիներ։ Չի ստացվում։ Հիմա ես կփորձեմ։ Չստացվեց, մրնելու տեղ չկա։ Ես մեծ քարը փոքր կտորների կբաժանեմ։ Քարը շատ ամուր է, ինչ անենք։ Մենք զբոսաշրջիկներին որոշ ժամանակ ուշացեցինք, բայց նրանք ցանկացած պահի կարող են գալ։ Պետք է շտապ մի բան մտածել։ Ես գիտեմ թե ինչ անել։ Այստեղ լծակ է պետք։ Տեսեք, կվերցնենք մի ամուր գերան, մի ծայրը կտեղադրենք քարի տակ, իսկ մյուսի վրա կսեղմենք ամբողջ ուժով։ Ես մոտակայքում մի տապալված ծառ եմ տեսել։ Թրակ, արի ինձ հետ, ես ցույց կտամ։ Գուցե, պետք չէ։ Պետք է, մենք պիտի իմանանք, թե դա ինչ ձայն էր։ Հնարավոր է նույնիսկ գիտական բացահայտում անենք։ Ռակ, հենվիր գերանի վրա։ Զբոսաշրջիկներին են տեսնում, նրանք շատ մոտ են։ Բուն, Ռակին օգնել է պետք։ Ահա։
Չէ, մենք գնանք, շնորհակալություն ընկերներ. Չարժե, չէ որ մենք թիմ ենք. Բարիոր, դուք պատահաբար ինչ-որ տարօրինակ ձայներ չեք լսել, կասկածելի ձայներ. Ինչ? Մի սարսափելի վայրի է ահասարսուռ գիշատչի մռնչոց. Բարև ձեզ, վայրի գիշատիչ, ինչ եք ասում, այստեղ գիշատիչներ չկան, մեր անտառում շատ ապահով է. Մռնչոց? Հասկացա, ես ու եղբայրս քարե դար էինք խաղում, Պետյան Սրատան Բագր էր, իսկ ես Նախնադարյան որսորդ. Դեսար, իսկ դու արջեր, գայլեր, Սրատան Բագր. Սեղմիր դրանց վել կոճակնում, մենք ավելի հաճախ կհանդիպենք. Ողջույն երեխաներ, որտեղից եք գալիս այդքան ուրախ զվարթ? Մենք կարուսելների այգում էինք, կոչվում է ջունգլիների աշխարհ. Այո, այնտեղ ամեն ինչ իսկական ջունգլիների նման է, նույնիսկ մեխանիկական փղեր ու վագրեր կան. Մի միտք ունեմ, եկեք մենք էլ դինոզավրերով զբոսայգի կառուցենք և անվանենք դինոզավրերի աշխարհ. Միտքն իհարկե լավն է, բայց որտեղից մեխանիկական դինոզավրեր գտնենք? Ո՞ւմ է պետք մեխանիկականը, եթե մենք իսկական դինոզավրեր ունենք. Շինարարության համար կօգտագործենք հին ցախանոցի տախտակները, իսկ այստեղ մուտքի մոտ այցելուներին կդիմավորի թրակը. Քանի որ իմ ժպիտն ամենահմայիչն է, մուտքի մոտ ես կկանգնեմ. Բայց իմ ժպիտն էլ է հմայիչ. Մի վիճեք, մուտքի մոտ ես եմ կանգնելու, ես ամենակաղակավարին եմ. Շնորհակալություն և բարի ախորժակ. Չէ, մի չէ, քաղաքավարի, ես քեզնից 100 անգամ ավելի շատ քաղաքավարի բառեր գիտեմ. Հիմա կասեմ խնդրեմ և բարի գիշեր. Բարի լույս, շնորհակալ եմ և հաճելի էր ծանոթանալ. Անգիտոր, մենք մեծ զբոսայգի կկառուցենք, բոլորի համար էլ տեղ կլինի. Երկուսդ էլ այնքան քաղաքավարի եք, բայց ձեզ շատ անքաղաքավարի եք պահում. Իսկ մուտքի մոտ ես կկանգնեմ, ես ամենագեղեցիկն եմ. Ուրեմն այսպես, տրակն ու անկին կկառուցեն ճանապարհն ու կամուրջը, իսկ տորն ու ես կփորձենք քարանձավը. Տուրբոզավրեր, առաջ! Այսօր դինոզավրերի աշխարհ զբոսայգու հանդիսավոր բացումն է, հրավիրված են բոլորը, խնդրում եմ դինոզավրերին չկերակրել, նրանք մեխանիկական են. Հետաքրքիր է, ու մտքով կանցներ կերակրել մեխանիկական դինոզավրերին, և ինչո՞։ Հիշեցնում եմ, որ հյուրերի համար մենք մեխանիկական դինոզավրեր ենք, ռոբոտների նման, իսկ դու Տոր, աշխատիր ոչինչ չուտել, ռոբոտները չեն ուտում։ Ես հո երեխա չեմ, և հետո ես արդեն ճաշել եմ։ Այդ դեպքում բոլորը տեղերում, Պետյա, Կատյա, բացեք դարպասները։ Բարի գալուստ դինոզավրերի աշխարհ։ Միլիոնավոր տարիներ առաջ մեր աշխարհը բնակեցված էր դինոզավրերով, նրանք շատ մեծ էին ու և շատ քաղցած։ Իսկ զբոսայգու դինոզավրերը, նրանք վտանգավոր չեն, չէ? Մեխանիկական դինոզավրերից չարժե վախենալ։ Ոյ, տեսեք, ինչ ծիծաղելի թռչուն է։
ոչ թե թրջուն է, այլ տերոդակտի։ Ծիծաղելի թրջուն, ինձ դեռ երբեք այդպես չէին վիրավորել։ Տարինակ է, դա իմ ամենահմայի ճպիտն էր։ Ելակով պաղպաղակ իմ ամենասիրացը։ Ասիր, կանգնիր։ Ասեք, կանգնեք! Ասեք, կանգնեք! Իսկ ինչու են բոլորը մեր հետևից վազում? Այդպես է մտածված. Դու ասացիր, որ ճաշել ես? Ես ճաշել եմ, բայց պաղպաղակը ճաշ չէ, պաղպաղակը պաղպաղակ է։ Ուզում ես նոր սերիաներ առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Ոչինչ, հաջորդ անգամ կստացվի։ Դուք թույլ չտվեցիք, որ ես մրցույթին մասնակցեմ։ Իսկ ես եմ պես կթրջեի, որ… Իհարկե կթրջեի։ Առայժմ դոն է հաղթում, նրա ցածքն ամենաերկարն է։ Ու գեղեցիկը։ Տրակ Կոերտն է։ Ուր ես գնում տրակ, իսկ ցածքելը։ Տրակին լավ ցածքելու համար լավ թափ հավաքել է պետք։ Լավ, առաջարկում եմ հեռու գնալ անվտանգության համար։ Հիմա մի բան կպատահի։ Սա ռեկորդ է։ Տրակ, հոչը վնասվեցիր։ Ամեն ինչ լավ է, ճանկումս մի անգամ եմ վնասվել, վաղուց, երբ փոքր էի։ Հրաշալի ցածք էր տրակ, թրիչքի ժամանակ տերոդակտիլի է իր նման։ Հրաշալի մրցում ստացվեց։ Մենք կորած ենք, կորած, հիշիր, որտեղ կարող է իր կորցնել մեդալիոնը։ Ես չգիտեմ, առավոտյան տեղում էր։ Սա լուրջ գործ է, առանց ընկերների գլուխ չենք անի, ձեր կանչիր Պետյային ու Կատյային։ Իսկ մենք շարունակենք որոնումները, Տոր, Անկի, չենք քնում, դո փնտրիր բացատի մյուս սայրում, Տրակ, դու վերևից ավելի լավ ես տեսնում, փնտրիր, մի կանգնիր։ Պետյա, Կատյա, սասապելի է, արտակարգ պատահար, Տրակն իր մեդալիոնն է կորցրել, մենք կորած ենք։ Ինչ մեծ բան է որ, ես էլ անընդհատ իմ մազակալները, ժապավեններն ու զարդերն եմ կորցնում։ Իրոք որ, նրա համար նորը կսարքենք։ Ամեն ինչ այդքան էլ հեշտ չէ, շտապ իմ ետևից։ Մեր մեդալիոնները միայն դուր բացող բանալիներ չեն։ Նա ով մեդալյոն չունի, չի կարող ներս մտնել։ Իսկ Տրակ իրենը կորցրել է, ամեն ինչ կորած է։ Ինչու չի կարող մտնել, չեմ հասկանում։ Տրակ, ցույց տուր։ Հը,
Հոչ ենք կարող նրան գիշերով էստեղ մենակ թողնել։ Մենք փորձանքի մեջ ընկած ընկերներին չենք գրկում։ Մարդիկ կարող են տեսնել նրան։ Սարսափելի է։ Ամեն խնդիր իր լուծումն ունի։ Ես ծրագիր ունեմ։ Դուք գնացեք տուն, իսկ թրակին կքողարկենք, առավոտյան մի բան կմտածենք։ Ցավոտ է լինելու։ Քարեր են պետք, չորացած ճյուղեր, ցախ, այն ամենն ինչ կգտնեք անտառում, դուրբոզավրեր առաջ։ Հիմա տուն գնանք, վաղը մի բան կմտածենք։ Թրակ, հանգիստ նստիր։ Արդեն առավոտ է։ Մի բան մտածեցիր։ Ես չէ, իսկ դու։ Ես էլ չեմ մտածել։ Բա ինչ ա… Վայ։ Տատիկը ճիշտ է ասում, առավոտյան ուղեղը թարմ է։ Բայց որտեղից, որտեղից գտաք, մենք ամենտեղ փնտրել ենք։ Պարզվեց, որ Իպոլիտն է գտել, ու սապարկի մեջ դրած բերել է տուն։ Այ քեզ բան, իսկ թրակն ուր է։ Վերցրու ու էլ չկործնես։ Շնորհակալ եմ ընկերներ, վաղուց այսքան լավ չէի քնել։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերի նոր սերիաները։ Դուրս եկեք, մարդ չկա։ Ոյ, երկաթուղի։ Եկեք գնաց, գնաց, խաղանք, բայց ես ամենագլխավորն եմ։ Չէ, ես եմ ամենագլխավոր գնացքը։ Չէ, գլխավոր ես եմ։ Սերի վրա խաղալ չի կարելի, վտանգավոր է, կարող է գնաց կանցնել։ Իսկ ես ճանապարով ուր կհասնես։ Հենց էստեղ էլ կհասնես, բայց մյուս կողմից։ Երկիրը կլոր է, չէ։ Այ, երաժշտական ճոճանակ։ Դա ոչ թե ճոճանակ է, այլ ուղեկալ։ Փակվում է այն ժամանակ, երբ գնացք է գալիս։ Այստեղ խաղալը շատ վտանգավոր է։ Գնացքը! Գնացքը! Հարցնենք Պետյայից ու Կատյայից, թե ռելսերն ուր են տանում։ Իպոլիտ, գնացքը ստեղը դիր։ Ուրա, ես հաղթեցի, հաղթեցի։ Ասում էի, չէ, գնացքները շրջանաձև են գնում։ Երկաթուղին տարբեր քաղաքներ է իրար կապում։ Իմ գնացքն ամենաարագն է, նրան ոչ մեկը չի ասնի։ Չէ, իմն ավելի արագ է։ Տես, ես հաղթում եմ։ Հա՞։ Ուրա։
Սար, իմ գնասկն ամենարակն է։ Չէ, տրակ, դու խարդախ ես, կամուրջն ինչ ու կոտրեցիր։ Խարդախնով է, ես։ Հիմա էլ վիճեցին։ Տրակ, պետք է հաշտվես ձերի հետ։ Ընկերներ, մեծ կամուրջն է կոտրվել։ Դա ես եմ արել։ Սարիս մի կտոր է պոկվել և կամրջի հիմքը կոտրել։ Կամուրջը նորոգելու ժամանակ չկա, ինչ անենք։ Ես գիտեմ ինչ անել։ Ապրես, տրակ, եկեք կամուրջը սարկեն, քանի մյուս գնացքը չի եկել։ Տրակ, հիմքերը շարիր, տոր, դրանց համար փոսեր փորիր, անկի մանրախիչ բեռնիր, տուրբոզավրեր, առաջ։ Արի հաշտվենք։ Իհարկե, բայց ես մեկ է ամենարագն եմ։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Իսկ սա նշանակում է կանգարն արգելված է։ Մեքենան այս նշանի մոտ թողնել չի կարելի։ Իսկ որտեղ են մյուսները? Ուզում էինք բոլորին պատմել։ Հիմա կգան, ուր պիտի լինեն։ Ակնություն! Ահա որ բան է եղել, փրկեք! Ձեր, ինչ է պատահել? Հանգիստ, հանգիստ, հանգի, Ձեր, ինչ է եղել? Հա, իդեպ, դոնուր է։ Ես էլ հենց դա եմ ասում։ Նրան առևանգել են։ Քաղաքում եղած ժամանակ նրան տարհանել են։ Երևի չի իմացել, թե սա ինչ նշան է։ Ու նրան սովորական մեքենայի տեղ են դրել։ Հանգիստ, ցանկացած խնդիր իր լուծումն ունի։ Ցույց տուր ճանապարհը, Ձեր, տուրբոզավրեր առաջ։ Սպասիր, իսկ տրակը? Ռոբոտը քաղաքում ուշադրություն կգրավի։ Տրակը մեզ հետ կգա, ու հավատա, նրան ոչ ոք չի տեսնի։ Մոտակայքում մի հարմար բան եմ տեսել։ Այ քեզ բան, պետք է հաստատ իմանանք, թե դոն որտեղ է, Ձեր, արդեն թռա։ Ահ,
այստեղ ես, հազիվ քեզ գտա։ Բռնեցին, տարան, հիմա ինչ եմ անելու։ Հանգիստ դո, սուպեր փրկիչը իմ երկրորդ անունն է, խոստանում եմ, շուտով դու ազատ կլինես։ Մեզ ոչ ոք չի տեսնում, դուրս արի տրակ։ Այստեղ ներվածք է։ Ես գտա դոյին։ Նա երկրորդ հարկում է։ Պետք է նրա կանգնաստեղում պատը ջարդենք։ Դոն անցքից դուրս կգա, հետո ես պատը կնորոգեմ, որ ոչ ոք գլխի չընկնի։ Երկրորդ հարկից ոնց է իջնելու, այստեղ աստիճան չկա, ոչինչ չի ստացվի։ Հեշտից էլ հեշտ է, մտածեցի, պատի մոտ բլրակ կսարքենք ու Դոն հանգիստ կիջնի, նայեք։ Հանճարեղ է։ Թրակ, քանդիր տանիքն ու պատի են մասը, որտեղ կանգնած է Դոն, անկի դրանք մի կողմ տար, որ չխանգարեն։ Տոր, բուլ, ավազը լցրեք քանդված պատի տակ, որ հարդ բլրակ ստացվի։ Իսկ ես ինչ անեմ։ Հետևիր, որ չբռնվենք։ Մարդ է գալիս։ Էլի շինարարություն են անում, փորում են ու փորում, կանձեր են փնտրում ինչ է, թու։ Գնաց, կարող եմ դուրս գալ։ Պատրաստ ես? Պատրաստ եմ։ Այդպես լավ է, մի քիչ ձախ, հիմա աջ։ Հիմա պետք է տանիքն ու պատը դնենք տեղն ու հավասարեցնենք բլրակը։ Վերջապես գնանք տուն։ Ընկերներ, չգիտեմ թե առանց ձեզ ինչ էի անելու։ Ընկերները հենց օգնության հասնելու համար են։ Բայց հաջորդ անգամ այս նշանի տակ չկանգնես։ Ա, իսկ դա ինչ նշան է։ Ամոթ քեզ, ստիպված ես կանոնները սովորել։ Իսկ օդում կանոններ պետք չեն։ Սեղվիր, գրանցվել կոճակնո, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Եվ ահա, արքայազնի վանը։ Պետյա, դու մուլտֆիլմ միացրու, իսկ ես գնամ պապաղան բերեմ։ Շատ չեն գոտի, կարելի է։ Հեռուստացույցը չի աշխատում։ Ոչ էլ սառնարանը, պաղպաղակը լրիվ հալվել է։ Մեր լույսն են անջատել։ Ոչ մուլտֆիլմ, ոչ պաղպաղակ, հիմա ոնց ենք ապրելու։ Դե, այնպես ինչպես առաջ էին ապրում, ինչպես հին ժամանակներում։ Ահա, սա իմ հին դինամո մեքենան է, պտտելու դեպքում էլեկտրականություն է արտադրվում։ Լավ, գնամ տեսնեմ հարևանները լույս ունեն թե չէ։ Ապշի։ Չի ստացվում, ժանգոտել է, երևի պետք է ուժեղ պտտել, որ լամպը վառվի։ Սա ժանգոտ է, ով կարող է պտտել։ Արի տուրբոզավրերին կանչենք։ Տուրբոզավրեր կանչել եք։ Դո
թույլ տվեք մասնագետները գործի անցնեն։ Գործը մասնագետին թողեք։ Շատ ճիշտ է։ Իսկ դու զեր, թռիր հետախուզության և իմացիր, թե ինչու երեխաները լույս չունեն։ Турбозаврен арач, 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 турбозаврен арач. Հոսանք չկա, որովհետև հողմաշարժիչներից մեկն ընկել է ու Ինչու եք այդպես նայում ինձ վրա? Հողմաշարժիչը թեքվել է քամու պատճառով։ Իսկ վրայի պտուտակն ինչի համար է։ Կարծես դինամո մեքենա լինի։ Միայն թե այստեղ քամին շարժում է թիակները, իսկ դրանք էլեկտրականություն են արտադրում։ Արդյունքում տանն աշխատում է սառնարանը, հեռուստացույցը և լույսը վառվում։ Հողմաշարժիչը նորոգելու համար նախ պետք է տեղը դնել։ Թրակ, դու կբարձրացնես, մենք կօգնենք, իսկ դու զեր կթափահարես դրոշակը հենց որ շարժիչն ուղղի։ Բարձ է, տուրբոզավրել, առաջ։ Ես խորությունն էի ստուգում, զգույշ, փոսը խորն է։ Ես մեղվին եմ քշում, քշ, քշ։ Պետք է վերևից կապել, բայց անկի ճոպանը կարճ է։ Ես գիտեմ ինչ պետք է անել։ Zile! Iano! Ura! Բարձրացրինք! Ura! Հիմա քաղաքն էլեկտրականություն ունի! Եվրոպեից կպնդանա ու քար կդարնա, ոչ մի փոթորիկ տեղից չի պոգի։ Իսկ կոճը ոնց հանենք։ Պետք է բռնել, տուրբոզավրել, վազենք կոճի ետևից։ Ամեն դեպքում էլեկտրականությունը շատ կարևոր ու օգտակար հայտնագործություն է։ Տատիկ, մենք մեքենան պտտեցինք, բայց լամպը չվարվեց, ինչու? Այդ լամպը 100 տարի առաջ է վարվել։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Բայց այսօր վերջին սեանսն է, դու էլ էիր ուզում չէ այդ մուլտը նայել։ Չէ, Պետյա, մենք կինո չենք գնա։ Բայց ինչու, Կատյա։ Այս սրա համար, մենք չենք կարող նրան մենակ թողնել։ Ողջույն բոլորին։ Իսկ ինչու եք այստեղ նստած։ Մենք էլ ձեզ էինք սպասում։ Տատիկը գնացել է ատամնաբույժի մոտ, իսկ մենք պետք է Իպոլիտին հետևենք։ Դրա համար էլ ստիպված ենք էստեղ ցցվել։ Ուշադրություն մի դարձրու, ուղղակի Պետյան երազում էր կինո գնալ, դրա համար էլ բոլորից նեղացել է։
Իսկ ձեզ ոչ ոք չի կարող փոխարինել։ Ով? Օրինակ ես։ Ես գիտեմ փոքրիկին, նա անտելացել է ինձ։ Ուրեմն մի քանի ժամով փոխարինիր մեզ, լավ, շուտով կվերադառնանք։ Ա, Իպոլիտ։ Իպոլիտ։ Ինչ է կատարվում։ Երեխաներ, կարող եք չթաքնվել, ես չեմ բարկանում, բռնեք ձեր գնդակը։ Իպոլիտ։ Ինչ ես անում, կես կարող են նկատել։ Մի վարկյան աչքս թեքեցի ու նա կորավ։ Ինչ? Առանց խուճապի, դո օգնության կանչիր մյուս տուրբոզավրների։ Իպոլիտը հեռու գնալ չէր կարող։ Ոչ մի տեղ չկա, գուցե տանն է թաքնվել։ Տունն արդեն տակնո վրա են կարել, բուլ, չեմ հասկանում ուր կարող էր կորչել։ Իպոլիտն ու մորակույր նորան մեքենա նստեցին ու գնացին։ Սպասիր, Իպոլիտ։ Մենք կհասնենք նրանց։ Նույնիսկ չգիտենք, թե նրանք ուր են գնում։ Ուրեմն կբաժանվենք խմբերի։ Տրակ, դու չես կարող օգնել հետապնդման ժամանակ, այնպես որ անտառ վերադարձիր։ Ամենահետաքրքիրն առանցի ինձ։ Դու էլ ես մնում, տատիկը կարող է վերադառնալ նախան Իպոլիտին գտնելը։ Տուրբոզավրեր առաջ։ Ինչ է խապտո։ Ճանապարհը փակ է, նրանք էստեղով չեն անցել։ Ա, պարզ է։ Հիմա էլ ստիպված եմ անիվը փոխել։ Անգիտես, սա մեր փնտրած մեքենան է։ Ո, պատկերացնում եմ ինչքան կուրախանան, երբ տեսնեն մեքենան ու Իպոլիտին։ Ոչ, ոյ, մենք նրանց գտանք, մեքենան ու Իպոլիտին։ Ստիպված եք մեքենան վերադարձնել, անիվն էլ փոխեք, հա։ Այո, պետք է անիվը փոխել։ Էլ պետք չի։ Ալո, արևանգել են մեքենաս։ Ոչ, չէ, արդեն չէ։ Նույնիսկ անիվն է փոխված։ Այ քեզ հրաշք։ Սեղմի իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերի նոր սերաները։ Լավ, ինչքան կարելի է։
Երեկորը ես անձրևը չի դադարում։ Իսկ ռադիոյով ասացին, որ շուտով կդադարի։ Դադարեց, վերջ։ Հուրա! Տես! Ճիշտ է, հաջող չի ստացվել։ Իսկ ին կարծիքով նա օգնության է կանչում։ Նա իր, թրջված է ու ինչ-որ կոճղերի հետ գրկախառնված։ Ճիշտ ես, գուցե թակարդն է ընկել, այդ դեպքում նրան փրկել է պետք։ Նկարում ոնց որ թե անտարի լիճն է, իսկ եթե հանկարծ խեղդվի, գնանք այնտեղ, արագ։ Ողջույն։ Ես ուր եք շտապում։ Զերին բրգելու, բազենք, ճանապարհին կպատմենք։ Զեր, ինչ է պատահել։ Ես հեղեղն էի նկարում, մեկ էլ ամեն ինչ ջրի տակ անցավ և ահա։ Շատ ուրախ եմ, որ եկաք, բրգեք ինձ։ Ես ծրագիր ունեմ, պետք է ջուրը հասցնել լճակի մոտ, ջրանց կփորենք։ Հա, ջուրը կհոսի ու մենք քեզ կազատենք։ Պետք է բոլորին էստեղ կանչենք։ Ես ու Կատյան կգնանք մյուսների ետևից, իսկ Տորն ու Տրակը կմնան քեզ հետ։ Բայց ինչու սպասենք մյուսներին, մենք ինքներս կփորենք։ Ճիշտ է, ոնց կզարմանան։ Այնտեղ ջուր է, մի քիչ փորեցի, իսկ ջուրն էնպես հոսեց։ Ուզում ենք լավ բանանել, մեկ էլ ջուրն էնպես հոսեց։ Ջրանցքը պետք էր փորել ոչ թե դեպի վերևի, այլ ներքևի լճակը հաղորդակցվող անոթների սկզբունքով։ Ջուրը վերևից ներքև է հոսում։ Պետք է բացատրելու ժամանակ չկա, պետք է զերին փրկել։ Ուրեմն այսպես, բուլ և տոր, հակեք ջրանցքը, արագ, քանի դեռ զերի գլուխը ջրի տակ չի անցել։ Բայց շուտով կանցնի։ Տուրբոզավրեր առաջ։ Ես ինչ անեմ։ Անկին քեզ կփոխանցի գերանները, իսկ դու դրանցով կամրացնես ամբարտակը։ Ոնց որ թե հասցրինք։ Ուրա, զերը փրկված է։ Եմ, վստահ չեմ։ Ուղղակի ուզում էի ոգևորել քեզ։ Շնորհակալ եմ, ես շատ ոգևորված եմ։ Հիմա պետք է ջրանցք փորենք դեպի ներքևի լճակը, որ ջուրը դատարկվի։ Գործի անցնենք։ Սպասիր, այսպես կանենք, նախ գերաններից միջնապատ կշարենք, իսկ հետո կսկսենք նոր ջրանց փորել դեպի ներքևի լճակը, կարևորը, որ այն անկյան տակ լինի։ Պարզ է։ Որ այդպես է, տուրբոզավրեր, առաջ։ Նաց ամենակարևորը, հանել միջնապատը։ Կարող եմ ես հանել, խնդրում եմ։ Ուրա, ջուր, հոսիր։ Հոսիր հաղորդակցվող անոթների սկզբունքով։ Ազ
հետաքրքրություն։ Ես մի միտք ունեմ։ Ուզում եմ իմ փրկարարների խմբակային նկարն ունենալ։ Ոչ, միայն ոչ անձրև։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Օրիա, դուր մի քիչ էլ ես խփեմ, սա մեր երկուսի նվերն է։ Հիմա իմ հերթն է։ Արդեն իմն է։ Լավ խփիր, 10 անգամ։ Պետյա, ինչ ես կարծում, Ֆեդյան ու Բորյան երբևէ թմբկահարներ կդառնան։ Անհնարին ոչինչ չկա։ Այդ ուր եք գնում, հոտոպտու հավաքելու, արի մեզ հետ։ Չեմ կարող, ես Ֆեդյան փորձ ենք անում։ Հանկարծ չմոլորվենք, արի վերադառնանք։ Պետյա, լսիր։ Սա ուղղակի աղբյուր է, ափսոս, որ տնից հեռու է։ Հեռու է։ Երևում է մենք տանը մյուս կողմից ենք մոտեցել։ Տունը այն կողմում է։ Ուրեմն այսպես ինչ ունենք, ճահիճ 1 հատ, 4 գերաններ, 1, 2, 3 Ենտեղ է լիկա։ Մտացեցի, 4 կղզյակների միջև գերաններով կամրջակներ կկառուցենք։ Ես ու Թրակն այստեղ կաշկտանք կոտրված ծառերը, տորը դրանք մասերի կբաժանի, անկին կտեղադրի, ուր որ պետք է։ Այդպես կպահպանենք տեղի բնությունը, այստեղ այնքան հազվագյուտ բույսեր կան, սա բնապահպանական արահետ կլինի։ Իսկ ես ձեզ կլիցքավորեմ դրական տրամադրությամբ։ Տուրբոզավրեր, առաջ։ Սա կադր է։ Հենց հիմա ջնջիր, զեր։ Արագ, ինձ դուրս հանեք այստեղից։ Գործարկում ենք բնապահպանական արահետը։ Սպասեք, սա դեռ մոլորը չէ։ Ինչ հետաքրքիր բույսը։ Սա ծողախոտ է, գիշատիչ բույս է, սոսի ինձ ունի, որի օգնությամբ բռնում է իր որսին։ Ոչ։ Դու նրա համար շատ խոշոր ես, ծողախոտը միայն միջատներ է որսում։
Խնդրեմ, դեպի աղբյուր տանող ճանապարհը բաց է։ Շնորհակալություն, բարեկամներ, դուք իսկական ընկերներ եք, մենակ գլուխ չենք անի։ Հիմա բնական աղբյուրի ջուր կխմենք, հրաշալի է։ Ինչ հետաքրքիր բույսեր ունենք, տեսնես ով է այս բոլորը մտածել։ Մենք այս աղբյուրի մասին ոչինչ չենք իմացել, ջուրն էլ այնքան համեղ է։ Այ, սա ինչ է։ Մեկ է, ես չեմ հասկանում, ոնց կարելի է մեկ օրվա մեջ սովորել թմբուկ նվագել։ Անցել կոճակն ու մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Դե, քո հերթն է։ Ձանձրալի է, ինչով կարելի է զբաղվել։ Գեցես, Թրակ, սա իսկական շախմատիստին արժանի քայլ է։ Օ, շշմելու է, ես ինչ է հաղթեցի։ Դեռ ոչ, նորից քո քայլն է։ Ձիով քայլ արա, ձիով։ Այ, հիմա դու խփիր։ Երբ դարպասների մոտ ես կանգնած, մի շեղվիր, թե չէ գոլ բաց կթողնես։ Ինչ ասացիր։ Խնդրեմ։ Ես զգուշացրեցի։ Ինքդ ոչինչ չես անում, ուրիշներին էլ խանգարում ես։ Իսկ ինչով զբաղվեմ, ոչ ֆուտբոլ եմ ուզում խաղալ, ոչ էլ շախմատ։ Ձեր, ես ունեմ մի բան, որ քեզ դուր կգա։ Հին ռադիոընդունի չէ, մեր ձեղնահարկից, նայիր։ Համբամաց է, տեղ-տեղ հորդարատանցրև է և ամբրով, երմասնիճանը 20։ Բարեկային մեքենա համար 5, խաչմերուկում խցանում է, պրկարարական ծառայություն, ընդունեք։ Բռնիր, հիմա կիմանաս բոլոր նորությունները։ Խնդրեմ, հիմա ձերն էլ զբաղմունք ունեցավ, շարունակենք։ Ինքնատիր են գնել, բայց մորակրնորան ինքն է ուզում փորձարկել։ Երեխաներ, հիշեք, նախ պետք է կարդալ հրահանգը։ Լավ, ամեն ինչ պարզ է։ Բորյա, միացրու։ Ինքնաթիռը չի թռչում։ Կոտրված է։ Նորա մորակույտ, իսկ դուք փորձեք բաց թողնել։ Բաց թողնել։ Բորյա, դու հրահանգը չես կարդացել ու ձևը չգիտես, իսկ ես կարդացել եմ և գիտեմ։ Լավ խաղացինք, մի տխրեք, մենք կգտնենք ձեր ինքնաթիռը։ Իսկ ձեր նուրը, նրա համար կարևոր առաջադրանք ունենք։ Լսել եք, Սահարան ապատում այսօր շոգ է, իսկ Անտարկտիդայում ձյուն է գալիս, ո, իսկ սա ինչ ազդանշան է։ Շատ տարօրինակ է, նման է սոս ազդանշանի։ Սոսը աղետի ազդանշան է,
Նշանակում է, ինչ որ մեկին օգնություն է պետք։ Դատելով ազդանշանից, դա ինքնաթիռն է։ Երևի ամպրոպի տակ է ընկել։ Ինչ անենք։ Օդանավակայան կկառուցենք, ճիշտ է։ Մոտենում է, արագացրեք, տոր, դաշտը մաքրիր թփից ու քարերից։ Ուր, հարթեցրու հողը։ Տրակ, պնդացրու հողն ու նշումներ արա։ Անկի արմատախիլ արա կոչղերը։ Դո, միացրու լուսարձակները, դրանք մեր վայրեջքի լույսերը կլինեն։ Տուրբոսավրեր առաջ։ Ահա, ես տեսնում եմ լույսերը։ Հեյ Սա ինչ է։ Ինքնատիր, բայց փոքր։ Անչափ շնորհակալ եմ, բայց ինչպես գտաք։ Ռադիո ազդանշանն օգնեց ու եղանակի տեսությունը։